Ռուսաստանի Դաշնության ղեկավարության և խաղաղապահ հարակելության համար հայ գերիների վերադարձի հարցը առաջնահերթություն է։ Հերթական անգամ անդրադառնալով թեմային լրագրողների հետ զրույցում հայտարարեց Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը. Работа ведется очень упорно. Շատ համար եւ հաստատակամ աշխատանք է տարվում այդ ուղությամբ։ Որոշակի տեղաշարժ կա։ Գերիների խմբեր ոչ մեկ անգամ են վերադարձել։ Աշխատանքները շարունակվում են։ Ռուսաստանցի խաղաղապահների հրամանատար Ռուստամ Մուրադովի ինքնաթիռը նախորդին Բաքվից ուղևորվել էր Երևան։ Գերիների հարազատները հավաքվել էին օդանավակայանում, հույս ունենալով, որ գեներալ լեյտենանտն իր հետ Ադրբեջանում պահվող մեր հարինակիցների հերթական խումբը կբերի, սակայն ինքնաթիռը դատարկ էր։ Կոպերկին այսօր պատասխանել է հարցին, թե շարունակելու է արդյոք Մուրադովն աշխատանքներն այդ ուղությամբ։ Մուրադով в этом направлении будет продолжать работать. Я уверен, что да. Վստահ եմ, որ այո։ Պատերազմի ավարտից հետո Հայաստանը վերադարձել Ադրբեջանում պահվող 69 քաղաքացի, մեկն էլ տեղափոխվել է Լիբանան։ Չնայած հայկական եւ ռուսական կողմերը տեղեկացնում են, որ բանակցությունները գերիների եւ պատան պահվող անձանց վերադարձի վերաբերյալ ընթանում են, Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարում է, իրենց երկրում գերիներ չկան, իսկ պահվող անձանց որակում է ահաբեկիչ։ Կոպերկին այսօր չցանկացավ մեկնաբանել Բաքվից հնչող հայտարարությունները։ Мне трудно комментировать заявление азербайджанского. Ժվարանում եմ մեկնաբանել ադրբեջանական կողմի հայտարարությունները, ինչքան ես եմ տեղեկացված, աշխատանքները շարունակվում են։ Դեսպանը նաև տեղեկացրեց, Հայաստանին կորոնավիրուսի դեմ ռուսական պատվաստանյութով ապահովելու հարցն այժմ քննարկվում է պատասխանատու կառույցների մակարդակով։ Մոսկովյան այցի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը 1 միլիոնից ավելի չափաբաժնի կարիք ունի։ Արթուր Խաչատրյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։